Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է եւ մենք շարունակում ենք խաղալ The Witcher 3 Wild Hunt։ Գնում ենք Իվասիկի հետևից, ինքը մեզ տանում է պառավի մոտ, այն պառավի, ով չխոստովանեց, որ ինքը վհուկ է, իմ կարծիքով վհուկ էր ու ինքը գիտեր ցիրի տեղը։ Չես կարող վհուկ էլ չի, բայց սպիտի պառավ էր։ Լավ, այս ուտոպեսների հարցերը լուծենք, ճանապարհը բացենք, եկեք հլը։ Ստիստեղը կրակս օգտագործեցի, կպավ մի քիչ, բայց շատ թույլ։ Այ կեշիշ վազում է, այսին ձանքած կվառենք, տրանք էր, արի մի հատը կպում ենք։ Լավ էր չխփեց մեզ ինքը, լավ բացանք։ Դրանք ինչ ունի։ Ահա, երկու հատ մնացին, մեկը պարվա է, հա։ Նենա, մեկը բաբը է, մեկն է սովորական ուտոպեց։ Թրանք է, թրանք է, թրանք է, ուտոպեցին, լավ մաշացրեցինք, արի։ Տրանք է, տրանք է, տրանք է, նա տրանք կրականում ուտեպուցը պուրմա գնում։ Չկպավ հերու է։ Վերջ։ Սրա հարցերն էլ ուծեցինք, երկու կես արինք սրան, մնաց պարվեն։ Պարվեն է ինչ-որ հերվից ցեղ չի շպրտում, այդի շատ լավա։ Մինչև դզվես միակ է մատել մագիա կարտիվացնենք։ Այս ես կողք տիրով, կողք պախնելով, մենակ հետ գինելով, այդքն է լավ չի։ Բարվին մետ վարում եք ու թերով հասնում ենք վրեն։ Գնաց, լսկոցին, թրանք է, թրանք է, արի բարվա։ Շատ կյանք չտարավ, լավա։ Թրանք է, թրանք է, միատան ենք բարվին վարում, չինած առանց վարելու էլ կարելի է։ Ով Արի, Իվասիկ, Վասյա, ես Վիչերը ժոգվում ծերը չի երևում ու իմ հաշվարկներով դիելցիներն է խաղանք, մի 120 սերիա կլնի այս Վիչերը ու ես շատ ուրախ եմ դրա համար իրականում։ Որտեղ Միրոք մեծ հաճույքով եմ խաղում ես խաղը։ Մի երևի մի հետքն կգնա էլի, որովհետև շատ շատ են միսիաները ու ես փորձում եմ միանգամից չշտապել ու գլխավոր միսիաներ անել, կողքի միսիաներն էլ եմ փորձում անել, օրինակ են բանը հանգիստ կարող ենք չանել են կղզու հոգիները, բայց արեցինք։ Так в порядке, ни пол ведьмы не видать. Сейчас к твою бабушке, успокою её. Эхо, ах, перчо. Ну, а мы кахар мы каном. Талави уже умолкли, умер ветерок. А луна из черных тучек сыплет свой песок. Ты снова поешь? Ощущение такое, что я где-то потерял переход на вторую октаву. Вернусь домой, поищу. Нельзя тебе здесь быть, Ивасик. Не можешь ты сюда приходить. Тихо, тихо, Вавуся. Спокойно. Тебе вредно волноваться. А. Я с места придучи газ, Ивасик, хэс экелв. Вот ангавара ко хамар. Հենց Վեզմակի համար էր ուզում ասել, որ հյանի, բայց խաբար չէր, որ Վեզմակի հետ մոտիկություն անում, Իվասիկ արդեն ձերավացեց ձևուշկը, նորից եմ հարցնում, ուր այդ մոխրագույն մազերով աղջիկը։ Девушка, которую я спрашивал. Бабусь, ты только не сердись. Этот индивид очень хочет встретить хозяйку. О,
Нет, нельзя. Это очень важно. Индивид, заткнись. А ты, бабуся, выслушай меня. Я нашел Ясеньку, когда она пропала? Нашел. Горячку гневки унял? Унял. В обмен я тогда ничего не просил, ты же помнишь? Я даже за голос не в претензии. Так вот сейчас я кое-чего хочу. Ты уж, бабуся, ему помоги, этому индивиду. А то же он меня изводить будет, кучу навалить спокойно не даст. Девка у него пропала. Хозяйки смогут найти, а? Раз уж ты так просишь, Ивасик, помогу ему. Ступай за мной. Գնացիք բարավետը վիտասմարի վացիք, դե որ դու շատ ես խնդրում, ես իրան կոգնեմ, ուս գտամ մետ անտարի տիրույների տեղը։ Եմա գնենք տնենք էտ անտարի տիրույները ինչ են ասում։ Ивасик добрый мальчик, а вот хозяйки его не любят, паршивая тварь, не любят его. Что за женщина на гобелене? Это хозяйки. Всемогущие хозяйки, отзовитесь на призвание. Жалкий червь перед вами встанет. Жалкий червь, ведьмаки Этермер Гералты. Ասաց խազայիկը չեն սիրում այդ բանին, Իվասիկին ասում են անդուր արարած է ինքը։ Ռեզմայր, ճիշտ է ասի։ Так ты смеешь нарушать наш покой, женщина. Это я хотя с вами говорить, ага, մտավ այս բարավի հոգու մեջ այդ բանը, խազայիկի բանը, տիրուհիներից մեկը, անտարի։ Ասում է Գերալդը, որ ես եմ։ Я знаю, что вы встречались с сероволосой девушкой, которую я ищу. Где она? О, какой ретивый. Может, он любит только сероволосых? Что с ней стало? Ничего не хватает. Значит, вы встречались. Расскажите мне все. Прямо в лоб? Может, и к лучшему. Скажи, духу у тебя хватит? Лесных тварей ты не боишься? Ух, тяжкие времена настали, белоголовый. Человек пошел на человека. Земля напиталась кровью. Зло сильно, как никогда прежде. Напившись гнева и страданий, темная сила восстала у штейгеров. Уничтожь бестию, и мы будем тебе благодарны. Все расскажем о твоей барышне. Темная сила? Вам нужен рыцарь или охотники за колдуньями? Староста деревни штейгеры тебе все расскажет. Не забудь только взять с него плату, как выполнишь задание. Теперь наша служанка даст тебе стилет. Так говоришь, зачем мне стилет? Ничего, Марицакасом ничего не носил. Зачем? Покажешь стилет, и староста поймет, что ты от нас. Он во всем поможет. Так говоришь, пойму на ворвотинг. Со старостой этим я поговорю, но ничего не обещаю. Шевелись, женщина, отдай стилет. А ты... Возвращайся, когда выполнишь задание. Да. Ասացին, որ մտա արարած կա դրան, պիտի գնաս գյուղ, մի հատ գյուղապետի հետ իրենց խոսած գլխավորին. Стилет. Принести стилет. Ու ինքը կասի, թե ու պիտի սպանաս, մտա կենթանի կա. Вот тебе стилет. Արարած. Хозяйки велели тебе дать. Даю этот стилет. Oro. Донеси, что-то урона, ну. Старосты положишь на валун. Лысый валун. Валун лысый. Знает валун. Валун слышит. Да. Кинасинг это гюга. Возьми это арочин, я тебе донеки сраму тишка. Халана, или?
Պետք է գնանք մա գյուղը, տեղի գյուղի գլխավորի հետ խոսանք, այդ գլխավորը ասի ինչ որ արած կա, դրան պետք է սպանենք։ Այդ արածին որ սպանենք, կգանք հենց սրանք, սրանք մեզ կասեն, թե որ բանը ցիրին որտեղ են տեսել։ Գուգում եք Գերալտը քանի այսպես ցեփով գնում է։ Միտեղ գնում եմ, մի բան են ուզում, որ իրա ուզած ինֆորմացիան տան, մի խոսքով ինֆորմացիայի համար ինչքան բան անում, բայց հենա փոխել ենք քերելու էլ գյուղապետից նենցա որ օրը օրը ջանք չգնար, չէ՞։ Ահա դրանք ստեղ ինչ ունեն սրանք, չոտկի կարգին էլ վեզմա էր, ուղղակի խոսքեր խոստով անում ստորը։ Ես խիսս տանջը, որը ես ինչը, որը ստը մարդ բան են սպանել արես, սապ, վտանգը որ բարավ այսի, որը ես ինչ էր են, ես ինչը, ես էլա մարդ չէ, ասի կենթանի ենչ, որ մարդկային զոհաբերություն է արել ստորը, ստեղ ինչ կա, ստեղ էր եկա բան կլնի, բանը չկա, դե լա, հելանք վերև, ոնց է ինք հելնում վերև, գործրեցի արդեն տեղը, գիտեք։ Ես աստիճանը էլ ավելանք, հելնենք գնենք էլի գյուղը, լբես մի ռոպես աստիճանի հետը բաները վերցրել ենք, հա վերցրել ենք, լավ հելնենք իսկականից։ Ուրա դուրը ուր աստեղի հիմա, դուրն ենք մանգալի, հեսա դուրը, բելանք, կանի մետրատալի, երկոր կանի, կանչում ենք մեր պլատվային, մատ գյուղում էլ կակրաս, տոները կմտնենք լավ, կուսում նասիրենք, կմտնենք կուսում նասիրենք, դնենք ինչ ուտելիք, մուտելիք կա, առևտրական կա, մի բան առնենք, ահա ես ովքեր են, չէ մի հատ ստից արարած էր, ար համարենք գնենք, ես գյուղնը հա երևի, ահա լավ հի, որը սվանի ճահիճի մեջ ես, զինվորներ են արա, լավ ճոգեցինք, լավ դնում ենք ախրանի շիտ, հելմաց սնց հախիս գանք, ահա առաջին հերթին ինչպես միշտ գնում ենք, այդ նետաձիքին գտնենք, հես ա նետաձիքը, այդ ես կանգնաս նայեք, ոնց եմ ձեր ընկերոջի ծեծում, որենչ ուրուն անում, որ կպնում ա, թրանք, թրանք, մագիան եք միասնում, գնաց հետ, հաստոր են սրանք, բանդիտ, լսկենք գնա, արա արա ուտոպեց է եկավ, հուրը տվինք են նրանք, ուտոպեցներին հանինք մարկանց վրա, հելանք իրար հիմա կստեղ կեն են լեր, արդյունքը մենք կշահենք, ուտոպեց է եկավ մտավ ստեղ, ա էլի, պրետին սաղին են լեր, կերան արա, մերավ, չէ, մի հատ էլ խպում ենք, վերջիշ տրիխը, ու, այսպես, լավ էր, պուրը տվինք, մի ռոպե, հատել ենք վահանդնու, վերջին ուտոպեցին սպանեք, մեկը դնում ենք կրակը, այս ծխնատ ուտոպեց պետի լինի, կամ զինվոր, իր ավելի հավանականը, որ ուտոպեց, լավ, մանավատ ենց սովորական ավազակներ է էլ, եվ խոսքը չի գնում,
Ein Professional sind wir drin, ne? Klar auch an einem. Utopets. Leicht ging es dann. Bahn hat sich gesagt, mit Lauf. Mit einem Lässt da, möchte ich nicht gehen. Ob sie nicht mehr mit einem Lässt. Ressource schon ein, das haben wir nicht. Das ist der. Ja, jetzt ist der. Das ist der. Gerwitzel hat nicht. Ach Gott, Rasboy nicht drin. Aber was sagt nicht. Es ist immer so, dass die Art und Nase in der Art und Nase ist. Und du mir hast das Tor in den. Aha. Ich habe es schon mal gesehen, ich habe es schon mal gesehen. Ich habe es schon mal gesehen. Ich habe mit Tazara das nicht schnell, ich habe mir einen Kamis bei dir mal durchgeguckt. Aha, ist er. Ed, ich bin er, ich spawne, Exzellenz. Ja, nee, ich kann nicht auch keine Lupe, ich spawne. Boah, ich kann nicht um mich so erzählen. Meg. Gut schon. Aha. Da war Miss Kering, Gekka. Oh, das ist kein Watch, Gara. Ihr könnt Watch, Gara, man. So, was denn, wenn du am Afrik? Es ist auch Hangis gegangen, also. Martin çıkıp hem safet. Aha la. Anspar hoş karnen mi lan sıra? Gnatsin kava kelu mesela. Neyse mi arkam hiç tarafı dispanı yaparsın ey. Oraya bir hoş karnen John. Antat gali sen. Gali artık çoktu böyle. Ich kann nicht sagen, was ich nicht schaut. Oh, ich liebe es, Partner, John. Spaga, Incha. Ach, ich kann Pause am Stück. Dicke Wurst, Spanner. Ich kann Pause am Stück. Ich kann Spanner. Karas und Edgar, ich nicht sagen, was ich nicht schaut. Die Ecke, ich gucke nicht mehr. Karas und Direktor, ich nicht. Karas und Hinge, ich nicht. Ja, das Karason in Genkelorzen, wo? Karging ist Markens. Wo ist Karner in Nägele? Karason Westhofer in Ila. Ach, doch, ich zum Linie. Ich nenne das sie mich, Chef. Das ist sie mich. Ich kann um Neg. Karason in Glava, la. Genau, Meg. Steh. Es reicht Hosalu. Այս հետ պետք է խոսենք, ես է գլխավորը գյուղի, բայց եկեք մեր առևտրականի մոտ գնանք էլ առաջին հերթին. Ուր այդ առևտրականը? Այս սրանք է վերցնենք, ես հայտարարությունները. Ահա, հետո մատ կմտնենք տները, մի հատել տները լավ ուսումնասիրենք. Ես է առևտրականը, ուր է, չէ, տան մեջ է առևտրականը, հա, տան մեջ. Իրան ես վերցն եք, իրան ծախ ենք ես ամ, ես գյադն ամ. Ռստակվաշը, յայցը, սվեջի յայցը, չիստը, նիզասրնը. Մենակ ձույ ամ ոտոտ, չմ ժոգում. Չէ, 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 չէ.
Не знаю, буду я что-нибудь покупать или нет, но вот в карты я бы сыграл с удовольствием. Гвинт? Сейчас Гвинт чем гам хохам, потили соврем. Экек мантане. Простокваша, яйца, свежие яйца, чистые, не засранные. Покажи мне свои товары. Покажи, чем торгуешь. Ресинч садиц. Садиц баннер, экек из телеры цахинг верен, дуранк эвэзэзи лав турер. Че, хавай тура. Цахинг верен, инш качка, эс. Ես ինչ որա, բոլց պրիմանք էի, ես որդովից ենք վերցես, ես ինչ արժի, տասնում, դիս ինչ է եժանա, ժանգոտաս թուր, ես էլ ենք ծախում, եկ ես զիբիլները, սաներ, ես իմ ինչ, չէ լավը, չէ պտի գնանք նավի գրատ երևի, ինդեղից նորմալ, Նորմալ բաները արնենք արա 65 լպող ունի եսի Սաղել կարա արնի հա երևի Եժաննոս բաներ են զրտուզի բիլներ են Չէ էլ պող չունի լավ բիվայ բիվայ Ես աշկիս մտմտնեմ տները ուսում նասիր եմ սաղի հետը նոր կգնանք բանի մոտ լավ պահոզատամ ինչև ուսում նասիր եմ ինչկա չկա հավոք եմ ինչկա չկա կերեցի ես գյուղում ինչ անեք ես ուտքին սպանեք չէ լավ գյուղապետի դեմ լավ չի լինի խոսանք արդեն հետը Что тревожит людей в деревне? Ничто, она касается Марканс Гюгом. Приятная деревня. Адек. Просто жемчужина болот. Раз вы так говорите. И как тут живется? Ну так, от зимы до зимы. Узнаешь стилет? Да, сударь. Не знал, что вы им принадлежите. Хорошо, я никому не принадлежу, ага, я с вашего кинча подгону. Хорошо, что мы понимаем друг друга. Я никому не принадлежу. Ладно, к делу. Мне надо побыстрее с этим разобраться. Ага, так значит. Я должен помочь тебе. Рассказывай, что стряслось, коротко и по делу. Война пробудила старую силу, злую силу. Кормится она пролитой кровью. Кошмары снятся в ночи наяву. Люди спящими выходят из дому и не возвращаются. Под деревом на шепчущем холме лежат непогребенные. Отцы, сыновья, дочери, матери. Люди их тронуть боятся. Вот туда и отправляйтесь. Надобно прогнать темную силу. Геннадсинг, я осматриваюсь. Геннадсинг, еще раз. Хозяйки леса не знают, что это за сила? Они все знают. Старая Текла говорила, мол, это кара ихняя, потому как люди их не уважают. Иные же их ведьмами зовут. Только какие же они ведьмы, раз вас прислали? Я пройдусь по шепчущему холму. Токма осторожнее, сударь. Не думайте, что легко будет. Сизеверхосом Токма. А вишворо я, хима геннадсинг матенек. Ինչ արդ, ինչ երևույթը, որ մարդկանց գիշերը չի թողում քնեն, մարդիկ հելնում են գիշերը սկսում են քայլել քնած վիճակում, սարսափ երազներ են տեսնում, լավ, կհանդիպենք ընդեղ, հա երևի, քնել մոտ չի, մոտենում ենք արդեն, էլ իմ սենյակում, Лусанге уезд, Панчатена. Отойди. Чую, откуда пришел. Синчора. Синчова. Синчацуя. Силы, что меня хранят, знают, откуда пришел. Да лава, Гидес, у Гидес Орбанат Бурта, без дурес. Орес, ора. Волк, а, лав, гелян, там и на.
Ari, gel. Maslı. Vay Esku. Maslı против животных. Ура. Против зверей. Ari, Ari, gel. Sıkış spawner, spawner, çünkü yuhu. Bayto? Голос доносится изнутри дерева. Ben de hiç onu estol gelim orada. Das mı zarı mı hiç hiç zene gali. Hılsın nasıl renk zarı. Ulusalım gelere çen kangar emez. Kangarın amede bu. Կամ վրա տվեք, կամ հետ քաշվեք, արդեն ոնց որ ձեր առնեն։ Այս այկա։ Բալա, ոնց ճոգինք, մի րոպե։ Այսպես գիծը տալիս։ Բայքու։ Դու քաշ վար, գել։ Համբալին նա է կարա։ Դավ այդ կն ուտելիք էինք վերցրել։ Գիծ ուր ատանում, բայց մեզ մի ռոպ է։ Ես ուր ատանում, արա։ Ուխադի։ Որ այսով է։ Ուխադի։ Ուխադի։ Բալկալակ։ Мне не сдержать силы. Ой, что Марта Галя. Да. Масло против зверей. Где же зверь, а че хамарву? Нет, сколько гибридерны. Алес, гижва варес, Геральта. Не любишь серебро, да? Арилем? Տրանկետ, տրանկետ, քանի որ վահան չունենք, էսի որ միատ խպելա, չանչերով իրա։ Մի աստում ենք, ահը, արի։ Տրանկետ, խպեց, հասր ես խպել, բայց դե վահանին խպեց։ Մեշկից գնաց լեղկոցին, մի հատ վահանենք մի աստում ու գնաց, որը կյանքը ավելան, ուպտե առակ լեղկիմ սերան, հախաց ամանգալի համբալը, որ շահորնակում ենք խպել, Այկու։ Արա, ակտիվ ասրը։ Կանի կյանքը չի լծվետ, եսեք։ Կյանք ենք լստում առակ։ Թրանք, վահանն ենք մի ասնում, գնացինք պտի առակ սպանենք սրանք։ Ես ինադում եմ կանգնում։ Այդ բանի։ Արա, հազիվ, արա, հով։ Որ մի քիչ դանդաղ կռվենք։ Վերնիս։ Չէ ինք կարա։ Ասմա հետ արի։ Ես ինչ որ։ Ես ինչ որ։ Ուխադի։ Այսի կարանք ուժեղ ասնենք ես մարգեր։ Ասմա արի գնը, արի գնը զեր առնում։ Ուժեղ ասնեցիք մի հատ մարգի, որ մարգենա։ Կարակը ուժեղ ասրեցինք, շատ լավ։ Ես ժամով ուժեղ ացրեցինք, այստեղ ինչ-որ տեղ կա։ Այս ինչ տեղ է, հրեմ իրոպ է, այլի ես առա։ Կրակ ենք վարում ու շարժվում ենք առաջ։
Բայց թե ինչ կլինի այս քարանձավում, կտեսնեք մի սերիայում, այսքանով ավարտում ենք այս սերիան, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները, առայժմ։